բանը, հա, մի հատ էլ կարելի է մանրուքից ստանալ։ Նա ես ուզում եմ Վերցրեք։ թարգմանությունների որակի վրա ձեր ուշադրությունը դարձնել։ Ես ինչ ամ։ Սա բանն է։ Մարդու իրավունքների համընդհանուր Հա, հռչակագիր։ չէ, լավ, սկսենք սրանից, ես սա ավելի ճիշտ է։ Նայեք, այս ձեր օգոստոսի 8-ին ստորագրած հռչակագիր, նայեք, այստեղ սխալ է գրված։ Ամերիկա Միացյալ Նահանգների նախագահի հռչակագիրը չի, ինքը չպետք է լինի, ինքը որպես վկա է։ Այստեղ անգլերեն տեքստն է։ Էս որտեղից է։ Ձեր կայքից։ Շատ լավ, շնորհակալ եմ, ուշադրություն կդարձնեմ։ Ուշադրություն դարձրեք, հետո ես ուզում եմ ասեմ, որ ոչ ոք չի կարդում թարգմանությունները, նայեք ձևակերպումը Հայաստանի եւ հեսա ականատես եղանք, ոչ մեկ, ոչ մի անգամ, ոչ լրագրող, ոչ մեկ այդ ականատես բառը չի օգտագործել, բոլորը ասում են վկա։ Նշանակում է, որ ոչ ոք չի կարդացել տեքստը։ Շնորհակալ եմ շատ, կնայենք, կնայենք, կուղղենք։ Լավ է։ Այնտեղ բաներ կա։ Այդ այդ ուզում եմ ասեմ, այդ սխալները անցնում են սահմանադրություն։ Հասկացա ձեր միտքը։ Իրավունք չկա սահմանադրությունում։ Բա ինչ կա։ Որտեւ այդ համընդհանուր մարդու իրավունքների հռչակագրից արտագրել են, թարգմանության մեջ սխալ են թույլ տվել։ Այստեղ գրած է everyone has a right to work, ստորակետ։ Իսկ հայերենում չկա։ Միանգամից այս free choice-ն է գալի, յուրաքանչյուր ոք Աշխատանքի ազատության արդար Հա, նպաստավորում։ բայց Չէ, գրած է work աշխատանքի ստորակետ։ To work, Ստորակետ։ աշխատանքի Հա, հա, ստորակետը չկա, այո։ Չէ, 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 ստորակետ միտքը չկա, free ձուլված choice է, of ճիշտ է, employment։ ինչ որ մի հատ նրբություն կա կորել է, էլի։ Բայց անցել է այդ արտագրել են սահմանադրության մեջ։ Ու հետո ես այդ միանգամից ուշադրություն չդարձրեցի, տրամաբանական սխալ է դա։ Յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի իրավունք եւ այլն, բայց խոսքի օրինակ Պարագվայի քաղաքացիները, չէ, յուրաքանչյուր ոք։ Հա, Բայց Հայաստանում այդ արդեն այդ դեպքում վերաբերվում է նաև Պարագվայի քաղաքացուն, Չէ, որովհետև բայց իրավունք չունի ըստ սահմանադրության Ունի, Հայաստանում ունի, ոնց չունի։ աշխատանք, չէ, պետք է թույլտվություն Հա, ստանա։ բայց այդ իրավունքը պետք է իրացնելու ձևը ուրիշ է, այդ դեպքում այդքան էլ տենց չի։ Հենց յուրաքանչյուր ոք ունի աշխատանքի իրավունք։ Մեր սահմանադրության մեջ դրույթներ կան, որոնք վերաբերվում են Չի վերանում։ վերաբերվում են միայն քաղաքացուն, եւ կան իրավունքներ, որոնք վերաբերվում են նաև Իրավունքը, եթե մարդ իրավունք ունի, ինքը կարող է իրականացնել կամ չիրականացնել։ Չէ, բայց Ոչ մեկ չի կարող սահմանափակել։ Օրենսդրության սահմանված կարգով, եթե հետո մենք ասում ենք, որ օտարերկրացին աշխատանքի իրավունք իրացնելու համար պետք է ստանա աշխատանքի թույլտվություն։ Բայց իրավունք ունի, այո։ Իրավունք ունի։ Այն դեպքերում համաձայն եմ, բայց ականատեսն ու վկան մենք մտածել ենք ճիշտ ասած, ահա վերջը թարգմանիչների մեծ համոզություն չկա։ Բարև ձեզ։ Բայց ականատեսը դա կարգավիճակ չի։ Ուրախ եմ։ Ինչպես է։ Նա մեկ հատ նկարվել է։ Այո, Գոնե քարտեզ ներկայության նվիրեմ ձեզ, բուկլետ էլ տվեք։ Բուկլետ էլ։ Այո, մեկ հատ նկարվենք հաճիս։ Գնա մեկը նկարել։ Շատ շնորհակալ եմ։ Լավ է։ Հաջողություն քեզի։ Շնորհակալ եմ։ Հաջողություն ունենաք։ Բարի լույս ձեզ։ Քարտեզ նվիրենք ձեզ։ Մերսի, բայց որ Ղարաբաղն էլ լիներ, լավ կլիներ։ Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Վայ, բացես։ Շատ, շատ։ Գնացինք։ Գնանք, որովհետև Գորու մահապետարանի մոտ։ Որտեղ է։ Գորու մահապետարանի մոտ։ Շատ շատ շնորհակալ եմ։